Բարի երեկո բարեկամներ, ամառային ջերմ տրամադրությամբ եթերում կարկաչն է։ Չեմ կասկածում, որ բոլորդ բարեհաջող հանձնելակնությունները և շնորհավորում ենք Կարինկա, Մարիաննա, ձեզ նույնպես։ Շնորհակալություն իսկապես հաճելի զգացում է, երբ գիտես, որ այլևս ոչինչ չես սովորելու կամ չես կրկնելու։ Իսկ գիտեք, որ քնություններ հանձնելու սովորույթը դարերի պատմություն ունի։ Առաջին քնությունը հանձնել են դեռևս Քրիստոսից առաջ, 3-րդ հազարամյակի կեսերում, Հին Բաբելոնի դպրոցներում, որտեղ դպիրներ էին պատրաստում։ Ստուգում էին, թե ինչպես են շրջանավարտները գրում, ինչ գիտեն կտորեղենի, մետաղների, բույսերի մասին, որքանով են լավ տիրապետում հանման, գումարման, բազմապատկման և բաժանման գործողությունների։ Իսկ Հին Եգիպտոսում քուրմ դառնալ ցանկացողները ամենադաժան փորձությունները պիտի անցնեին։ Առաջին փուլում հարցազրույցի միջոցով պարզում էին օրենքների կրթության մակարդակը, կենսագրությունը, գեղեցիկ խոսելու կարողությունը։ Երկրորդ փուլում աշխատելու, լսելու և լռելու հատկությունները և վերջապես վերջին և վտանգավոր փուլը՝ փորձություններ ջրում, կրակում, մի խոսքով կյանքի համար վտանգավոր պայմաններ։ Հին Չինաստանում դասատուները հոգեբանական թեստեր էին անցկացնում աշակերտների հետ, շուտասելուկների, հանելուկների միջոցով, օրինակ կարող էին հարցնել, մորուքն էր մորուքավոր վայրագը։ Ես ավելին էի սպասում չինացիներից, ինչ մի դժվար հարց է, այ մեր թեստերը իսկապես դժվար էին։ Եվրոպայում բակալավրի և մագիստրի կոչումն է ստանալու համար քնություններ սկսեցին հանձնել միջնադարում։ Դրանք շատ մոտ էին այսօրվա ձևին։ Ի դեպ, Ռուսաստանում 20-րդ դարի սկզբի քնությունները միանգամից արգելեցին և զարմանալին այն էր, որ ոչ թե աշակերտների, այլ ուսուցիչների առաջարկով։ Շատ ուսուցիչներ հանդես եկան հայտարարությամբ, որ քնությունները ոչ մի օգուտ չեն տալիս, աշակերտները անգիր են անում միայն այն, ինչ պիտի հանձնեն, և վերջ։ Բայց օկտեմբերյան հեղափոխությունից հետո 2017 թվականին, տեսնելով, թե ինչքան է իջնում ուսման մակարդակը, նորից գործածության մեջ մտան քննաշրջանները։ Իհարկե, քննությունները բարդ փորձություն են բոլորի համար, բայց որ դրանք անհրաժեշտ են, կասկած չկա։ Մնում է ճիշտ կազմակերպել ժամանակը և լավ կլինի, իհարկե, ողջ տարվա ընթացքում սովորել ինչպես հարկն է տարեվերջին չտանջվելու համար։ Իսկ Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում քնաշրջանը ամենասիրված, ամենասպասված և ամենատոնական ժամանակաշրջանն է, նույնիսկ հյուրեր են հրավիրում իրենց ստուգարկներին, կանչեցին նաև մեզ, մենք էլ սիրով գնացինք։ Թվում է, ինչ ստուգարք, ինչ քնություն այնպիսի մի վայրում, որտեղ երեխաները երգում, պարում, արտասանում են, գոր գործում, հագուստ մոդելավորում, տիկնիկներ պատրաստում, ասեղնագործում, փայտից հիանալի իրեր պատրաստում, նկարում, այսինքն անում են այն ամենը, ինչ հոգեհարազատ է իրենց, բայց ինչպես ասում են, օրենքի առաջ բոլորն են հավասար։ Մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում ստուգարքներն են յուրօրինակ են, ոչ մի վաղ ծանր ապրումներ։ Այստեղ սիրտն ավելի արագ է բաբախում միայն հաճելի ապրումներից, որովհետև ի ցույց է դրված այն ամենը, ինչ ծնվել է անսահման մեծ սիրուց։ Փորձառու ուսուցիչները ողջ ուսումնական տարվա ընթացքում ջանք ու եռան չեն խնայել, իսկ ընդունակ աշակերտներն էլ հուսախաբ չեն արել։ Համագործակցությունը ահա այսպիսի պտուղներ է տվել։ Հաճախում եմ արդեն 1 տարի, կարել եմ արդեն բավականին շատ աշխատանքներ, ունեմ այսպիսի կիսաշրջազգեստ փոտերով, կարել եմ նմուշ կլոշ կիսաշրջազգեստ, ուղիղ սեղմոններով կիսաշրջազգեստ, այս տարին ավարտել եմ շատ աշխատանքներով, ապրումները շատ մեծ են։ Ստուգարքի ժամանակ բացահայտում ենք, ով ավելի լավ է աշխատել, ում աշխատանքներն է ավելի գեղեցիկ։ Շատ ժամանակ իրանք են ընտրում, ինչ են ուզում կարեն, որովհետև ինչ որ չեն ուզում հակնեն, անում ենք նմուշի տեսքով, այսինքն փոքր, 1-4 մասշտաբային չափսով։ Այստեղ նրանք սովորում են ասեղ բռնելը, թելի որակը որոշելը, հմտանում են կարի տեսակների վրա։ Հետո նրանց սովորացնում ենք մեքենայով աշխատելը, նորը սկսում են կարել ավելի մեծ աշխատանքներ։
Ասեղնագործել եմ տարբեր տեսարաններ, կենդանիներ, մարդիկ, աղջիկներ, բույսեր, ծաղիկներ, ամեն ինչ։ Ու այս ասեղնագործությունից ես մեծ օգուտներ եմ քաղել ու ասեղնագործությունը իմ կյանքում արդեն մեծ դեր է խաղում։ Հաճախում են ամեն մի խմբակ 12 երեխա, որը հաճույքով են գալիս և սիրուն աշխատանքներ են կատարում։ Մենք ներկա ենք կարուձև և հագուստի մոդելավորում խմբակների ստուգարքին և կարող ենք արձանագրել, մոտ ապագայում մեր հագուկապը կարող ենք վստահել այս երեխաներին, որովհետև նրանք ունեն և գեղագիտական ճաշակ, և գունային գամայի ընտրության առանձնահատուկ մոտեցում և իհարկե կարելու հմտություն։ Ամռանն իհարկե արևը մեզ ավելի հաճախակի է համբուրում և բականչում, մենք էլ դեմ չենք մի լավ վազվզելու, երեկոները խարուկների մոտ անցկացնելու, բնության հիանալի տեսարանները վայելելու, գետում կամ լողավազանում մի լավ չփչփացնելու համար, բացի շեք, որ պիտի զգույշ մնաք մի շարք վտանգներից։ Օրինակ, անտառում բոսնելիս զգուշացեք օձերից, հնարավոր է, որ սուն հավաքելու ցանկություն ունենաք, զգուշացեք, որտև դրանք ոչ բոլորն են անվտանգ։ Աշխարում ահռելի քանակությամբ զանազան սնկեր կան, լինում են խոշորները, լինում են մանրերը, կան ուտելու համեղ սնկեր, կան նաև սննելի համար ամպիտանները։ Մի մասը հողի վրա է աճում, մյուսները ծառի կեղևի կամ ծառաբնի վրա, երրորդները կենդանիների, նույնիսկ մարդկանց մարմնի վրա կամ օրգանիզմում։ Դրանք շատ անդուր ու վտանգավոր սնկեր են, ավելի ճիշտ սնկիկներ, դրանց պատճառով մարմինը սաստի քոր է գալիս, որը սնկեր սնվում են նեխած բջիջներով և այդպիսով հողը մաքրում են նեխուկից, ուրիշներն են իրենց սնունդը հայթայթում են օտար օրգանիզմի օգտակար նյութերը ներծծելով, սունկը բույս չէ։ Բա ինչ է։ Բույսը սնվում է ոչ օրգանական, այսինքն անկենդան նյութերով, թթվածնով, ածխածնով, ազոտով, երկաթի և այլ մետաղների ատոմներով, իսկ սունկը կենդանի օրգանական նյութերով, այսինքն հենց բույսերով, նրանց մնացերներով, մեռած տերևներով, կենդանիների մեռած և կենդանի բջիջներով։ Բայց նա նաև կենդանի չէ, որովհետև ոչ սողում է, ոչ թռչում, ոչ քայլում, ոչ լողում է, այլ կանգնած է տեղում։ Այո, տեղում, արմատները ձգելով այնտեղ, որտեղ կանգնած է, և այդ արմատներն իրականում արմատներ չեն, այլ սնկամարմին, դա սնկի հիմնական մարմինն է։ Գիտեք, ինձ համար այնքան էլ հասկանալի չէ, հավանաբար կան բաներ, որ հարցնելով, մտապահելով, միանգամից հասկանալի չի դառնում, դրա համար հարկավոր է մեծանալ և շատ գրքեր կարդալ։ Դե, այսպես ասենք, Կարինկա, մեր աշխարհը բնակեցված է ոչ միայն կենդանիներով, բույսերով, այլ նաև սնկերով, նաև մանրերով։ Դրանց մասին լսել եմ, օրինակ գիտեմ, որ որոշ մանրեր ընկնում են կաթի մեջ և այն դառնում է կաթնաշոր կամ թվասեր։ Այո, բայց ուրիշ մանրենները ընկնելով սնունդի մեջ այն դարձնում են բացարձակ անպետք, իսկ սնունդը բորբոսնում է, որովհետև մանրենները խժերում են օգտակար նյութերը, իսկ նրանք բաց են թողնում բացարձակ, անհամ ու նույնիսկ վտանգավոր նյութեր, առաջարկում եմ լսել Ալինային և նրա զրուցակցին, ով դե ավելորդ է ասել, իսկական մասնագետը Ալինա։ Մանրանները սնվում են օրգանական կենդանի բարդ նյութերով և քայքայում նրանց։ Արդյունքում բարդ նյութերը կազմալուսվում են պարզերի։ Իսկ օրինակ, բույսերը սնվում են հենց այդ պարզ նյութերով։ Հիմա կասեք, դե ուրեմն դրանք օգտակար են։ Դրանք այո, բայց կան մանրաներ, որոնք բնավորվելով օրգանիզմում թունավոր նյութեր են արտադրում և թունավորում օրգանիզմը։ Շատ մանրաներ նույնիսկ ծանր հիվանդություններ են առաջացնում։ Եվ այսպես, ինչ է մանրեն և որքանով է այն վտանգավոր մեզ համար։ Մանրենները մեր օրգանիզմ են թափանցում սննդի հետ, օդի և ջրի հետ և ընդհանրապես մանրենները լինում են օգտակար ու վնասակար մանրեներ։ Օգտակար մանրենները մեր աղիքային համակարգում նպաստում են մեր ընդունած սննդի մարսմանը, մաքրում են մեզ թունավոր նյութերից, իսկ վնասակար մանրենները արդեն նրանց շարքը շատ-շատ է։
ընդհանրապես հիվանդությունները, ականջի հիվանդությունները, քթանցքի հիվանդությունները, վերանի խորոչի հիվանդությունները, սուր վարակային ինֆեկցիոն հիվանդությունները, դրանք բոլորը մանրեների ախտահարման արդյունք են։ Եվ դրանք ներթափանցելով օրգանիզմ առաջացնում են տարբեր ախտաբանական պրոցեսներ, ինչպես աղեստամոքսային տրակտում, այնպես էլ ընդհանրապես մեր օրգանիզմում։ Ինչպես են նրանք հայտնվում մեր օրգանիզմում։ Մանրենները մեր օրգանիզմ են ներթափանցում առօրյա շփման ժամանակ և գրեթե ամենուր նրանք տարածված են։ Սկսենք մանկապարտեզներից, փոքրիկները ախտահարվում են մանրեներով հենց իրենց խաղալիքներով, որտեղ փափուկ խաղալիքները երկար ժամանակ պահպանում են այդ մանրենները։ Մանրենները երկար ժամանակ պահպանում են նրանց մահճակալների վրա, ինչպես նաև մնացած այլ իրերի վրա, որոնք նրանք շփվում են, առնչվում են, օրինակ նստարանների վրա։ Եվ նույնիսկ դրանք ախտահարելուց հետո որոշ ժամանակ նրանք մնում են հենց կպած այն իրերին, որոնցով նրանք խաղում կամ շփվում են։ Նույն երևույթն է գործում նաև դպրոցներում, ինչպես նաև հիվանդանոցներում, այդ իսկ պատճառով պետք է ախտահանիչ մեթոդներ կիրառել։ Մանրեններով ախտահարվում ենք մենք սննդի ժամանակ, ընդունելով տարբեր տեսակի սնունդ, շնչելով, ինչպես նաև խմելով ջուր։ Մանրեներով ախտահարվում են գրասենյակում, ոչ մեկը հավանաբար չի պատկերացնում, թե որքան է ախտահարված իր համակարգչի մկնիկը, և մկնիկի վրա կան 3 անգամ ավելի շատ մանրեններ, քան զուգարանակոնքի վրա է։ Իսկ երկրորդ կեղտոտ տեղը մեր գրասենյակում դա ստեղնաշարն է, այնուհետև հեռախոսաթորները և այլն։ Մանրեներով մենք կարող ենք ախտահարվել երթուղայիններից օգտվելով, միանշանակ կարող ենք ախտահարվել բանկոմատներից, որովհետև բանկոմատների սեղմակները օրական բազմաթիվ մարդիկ են դրանք օգտագործում և ընդհանրապես չեն մաքրում։ Մանրեներով մենք կարող ենք ախտահարվել շփվելով հենց մեր տանը սովորական պայմաններում բռնակներով, որովհետև լուսամուտների, դռների, պատուհանների, ծորակների բռնակները դրանք մանրենների շատ սիրելի վայրերն են, ու ընդհանրապես ուսումնասիրությունները ցույց են տվել, որ դրանք թեկուզ եւ մենք առօրյա կյանքում մաքրում ենք, պետք է ախտահանել սպիրտով թրջված բամբակով, որովհետև նրանք 48 ժամ մնում են առույգ թեկուզ մեր մաքրելուց հետո։ Կամ ասենք թաշկինակները, որ մենք օգտագործում ենք, չպետք է թողնենք ուր որ պատահի, որովհետև այնտեղ լիքն են մանրեներով, հատկապես եթե դրանք հիվանդ մարդկանց թաշկինակներ են։ Ատամի խոզանակի վրա կա 100 միլիոնավոր մանրեններ, որոնք մեր օրգանիզմում ատամները մաքրելու ժամանակ կարող են առաջացնել վերանի խորոչի քերծվածքներով, կարող են թափանցել վերանի խորոչ և առաջացնել ինֆեկցիոն հիվանդություններ, տարբեր տեսակի բորբոքումներ, որպեսզի մենք կարողանանք այս գիշատիչներից պաշտպանվել, առաջին հերթին պետք է կիրառել խոզանակների համար պաշտպանիչ կափարիչներ։ Երկրորդ, պետք է դրանք հաճախակի փոխել, քանի որ դրանք ժամանակի ընթացքում կորցնում են իրենց էլաստիկությունը և ավելի շատ են բորբոքումներ առաջացնում։ Այդ գիշատիչ մանրեները տարածված են նաև մարզասրահներում, և նույնիսկ մարզասրահներում օրական 2 անգամ այդ մարզասարքերը մաքրելուց հետո նրանք մնում են, էլի իրավիճակը նույնն է մնում և գրեթե ոչինչ չի փոխվում։ Այդ իսկ պատճառով մենք պետք է մեր սպորտային պայուսակում անպայման ունենանք սպիրտային լուծույթներ և մարզվելու ժամանակ չպետք է ձեռքը հպենք մեր այտերին կամ դեմքի այլ մասերին։ Շատ կարևոր է իմանալ նաև այն, որ այնքան էական չի նշանակությունը, թե որքան երկար ենք մենք սպասքը լվանում ծորակի տակ, որքան այն պետք է լվանալ տաք ջրով, ինչքան եռման է ջուրը, այնքան ավելի հեշտ ենք ազատվում մանրեներից, և պարտադիր պետք է օգտագործել ժամանակակից հեղուկները։ Իսկ ինչից են վախենում այդ գիշատիչ մանրենները։ Առաջին հերթին մանրեններից մենք կարող ենք պաշտպանել պահպանելով անձնական հիգիենայի կանոնները։ Երկրորդ շատ հետաքրքիր մի բան, որ մանրեններից պաշտպանվելու համար պետք է սննդակարգում օգտագործել մեծ քանակությամբ մեղր, քանի որ այն բարձրացնում է օրգանիզմի պաշտպանող ունակությունը և տարբեր վարակների նկատմամբ օրգանիզմը ավելի կայուն է դառնում։ Սա ցույց է տալիս, որ մենք ունենալով բարձր իմունիտետ և մաքուր պահելով անձնական հիգենան, կարող ենք ազատվել միլիարդավոր մանրեներից և հաղթել նրանց և նույնիսկ օգուտ քաղել նրանցից։ Մանրենների դերը շատ կարևոր է մարդու կյանքում, բույսերի և կենդանիների կյանքում, ինչպես նաև գյուղատնտեսությունում և արդյունաբերության մեջ։ Գյուղատնտեսությունում և արդյունաբերության մեջ օգտագործում են տարբեր տեսակի բակտերիաներ, խմորասնկեր կամ գարեջրի արտադրության մեջ են օգտագործում մանրեները, կաթի և կաթնամթերքի արտադրության մեջ են օգտագործում օգտակար բակտերիաները, բոլորիս հայտնի է կեֆիրը, որպես բիո
կեֆիր անվանումով, որը տալիս է մեր օրգանիզմին մեծ քանակությամբ մանրեներ, որոնք օգտակար են մեր մարսողությանը։ Հիմա համոզվեցիք, թե ինչու է մեծերն այնքան հորդորում։ Առավոտյան և երեկոյան մաքրեք ատամները, ուտելուց առաջ լվացեք ձեռքերը, մրգերն ու բանջարեղենը կերեք միայն լվանալուց հետո, որոշ դեպքում ցողեք երման ջրով, որպեսզի մաքրվեն, նույնիսկ ոչնչանան հիվանդահարույց մանրենները։ Փաստորեն, դրանց դեմ պայքար պետք է տանել ամեն օր, ամեն ժամ, վայրկյան, բայց առողջ ու կենսուրախ լինելու համար արժե պայքարել։ Հետաքրքրվեք, հարցրեք, և մենք անպայման կպատասխանենք։ Երևի ձեզ ծանոթ չէ, Ագնիա Բարտու անուն ազգանունը, մեզ էլ ծանոթ չէ, բայց դուք հավանաբար դիտել եք խաղալիքներ մուլտաշարը, ըհը, պարզում է, որ այդ մուլտերը նկարահանվել են Ագնիա Բարտոյի բանաստեղծությունների հիման վրա։ Մենք ուղղակի սիրահարվեցինք նրա շատ պարզ, մանկական և ուսանելի ոտանավորներին և ուզում ենք, որ դուք էլ ճանաչեք երեխաների մեծ բարեկամին։ Եթե ծանոթանաք նրա բանաստեղծություններին, ի դեպ, այդ հնարավորությունը մենք կտանք Դարինայի օգնությամբ, կտեսնեք, որ բանաստեղծուհին սիրում էր հատուկ անուններով վերնագրել իր ստեղծագործությունները, օրինակ, ես Թամարայի հետ, ով չի ճանաչում Լյուբոչկային, կարծես խոսքը գնում է բոլորին քաչ հայտնի տարբեր թերություններով Լյոշայի և Տանյայի մասին, այլ ոչ թե փոքրիկ ընթերցողների։ Երևի նա առաջնորդվել է հենց այս սկզբունքով, ինչպես Ղարաբաղցիներն են ասում. Ակոր, քեզ ասիմ, ակոլա, տուսկան, հետաքրքիր է, չէ՞։ Ագնիա Բարտոն ծնվել է 1906 թվականին փետրվարի 17-ին Մոսկվայում, բժիշկ անասնաբույժի ընտանիքում։ Նա ազգությամբ հրեա է։ Դեռևս գիմնազիայում սովորելու տարիներին գրել է բանաստեղծություններ, միաժամանակ նաև սովորել պարարվեստի ուսումնարանում։ Շատ էր սիրում բալետը։ Մեկ տարի որպես պարուհի աշխատել է բալետային խմբում։ Առաջին բանաստեղծությունները հրատարակվել են 1925 թվականին՝ Չինացի Վան Լին և Գող Արչուկը։ Խաղալիքներ և այլ բանաստեղծությունների հավաքածուների լույս ընծայվելուց հետո Բարտոն դարձավ մանուկների ամենասիրելի բանաստեղծուհին։ Նա գրել է կինոֆիլմերի սցենարներ, Ընկեցիկը, Ալյոշա Պտիցինը վերամշակում է բնավորությունը։ Մեծ հայրենական պատերազմի տարիներին Բարտոն ռազմաճակատում իր բանաստեղծություններով ոգևորել է մարդիկներին, ելույթ ունեցել ռադիոյով, գրել թերթերում։ 9 տարի ռադիոմայակում վարել է «Գտնել մարդուն» ռադիոհաղորդումը, որը զբաղվում էր պատերազմի ժամանակ երեխաների անհետ կորած ընտանիքների որոնումներով։ Մի քանի տարի շարունակ Բարտոն գլխավորել է նաև երեխաների համար արվեստի և գրականության գործիչների ասոցիացիան։ 1976 թվականին ստացել է Անդերսենի անվան միջազգային մրցանակ։ Նա տարբեր մրցանակների դափնեկիր է, ի դեպ նաև ժպիտի շքանշանակիր։ Նրա բանաստեղծությունների մեծ մասը գրված է նախադպրոցական և կրտսեր տարիքի դպրոցականների համար։ Ոճը շատ թեթև է, դրանք հեշտ է կարդալ ու մտապահել։ Հեղինակը մանուկների հետ խոսում է ինչպես հասակակից, խոսակցական լեզվով, առանց լիրիկական երագների ու նկարագրությունների, պարզապես հանգավորված։ Նրա բանաստեղծությունները միշտ ժամանակակից են, որովհետև կարծես ոչ վաղ անցյալում կատարված դեպք են նկարագրում։ Отметку ставят мне не ту. Я чуть не плачу, но расту. Расту и в дождик, и в мороз. Уже я маму перерос. Агния Барто в театре. Когда мне было 8 лет, я пошла смотреть балет. Мы пошли с подругой Любой. Мы в театре сняли шубы, сняли теплые платки. Нам в театре в раздевалке дали в руки номерки. Наконец-то я в балете, я забыла все на свете. Даже 3 помножить на 3 я сейчас бы не смогла. Наконец-то я в театре, как я этого ждала. Я сейчас увижу фею в белом шарфе и венке. Я сижу, дышать не смею, номерок держу в руке. Вдруг оркестр грянул трубы.
мы с моей подругой Любой даже вздрогнули слегка. Вдруг вижу, нету номерка. Фея кружится по сцене, я на сцену не гляжу. Обыскала все колени, номерка не нахожу. Может, он под столом где-то? Мне теперь не до балета. Все сильнее играют трубы, пляшут гости на балу. А мы с моей подругой Любой ищем номер на полу. Укатился он куда-то, я в 9-й ряд ползу. Удивляются ребята, кто там ползает внизу. По сцене бабочка порхала, я не видала ничего. Я номерок везде искала и, наконец, нашла его. Но тут как раз зажегся свет, и все ушли из зала. Мне очень нравится балет. Ребята, я сказала. Мен хамозват энг, вор дук аканчалур ехак мэр хорортнерин. Хамозват энг, вор айсор э шат бан соворетинг миасин. Ев чен каскацум, вор анхампер спаселу эк мэр хаджор тагаркмана. Гэхай!